Այսօր Սուրբաստ վածասնի գոտու գտնվելու տոնը հայ ռակելական եկեղեցու տոնացույցի համաձայն Սուրբ Աստվածասնի հերթական տոներից մեկը։ Սուրբ Աստվածասնի գոտու գտնվելու պատմությունը սա է, որ 4-րդ դարի վերջում, 5-րդ դարի սկզբում, մոտավորապես այս ժամանակաշրջանում Երուսաղեմում գտնվում է մեր Տեր Հիսուս Քրիստոսի մոր Սուրբ Աստվածասնի գոտին, եւ այն մեծաշուկ կերպով փոխադրվում է Կոստանդնուպոլիս, կառուցվում է այնտեղ հատուկ եկեղեցի Սուրբ Աստվածածին եկեղեցին, եւ այդ գոտին զետեղվում է այդ եկեղեցու մեջ։ Ինչու է այս տեսակ վերաբերմունք Սուրբ Աստվածածնին պատկանող առարկաների նկատմամբ, եւ ի դեպ ասեմ, որ ոչ միայն գոտու, այլ նաեւ տուփի գտնվելու հետ կապված էլ հատուկ տոն կա։ Ինչու է այս տեսակ վերաբերմունք, որովհետև եթե աստվածաբանորեն նայենք Սուրբ Աստվածածնին պատկանող իրերը, ասենք Աստծո հետ առնչություն ունեցող որևէ առարկա են համարվում, այն դրամաբանությամբ, որ բայց չէ որ Սուրբ Աստվածածինը Աստծո հետ կենթանի շփման մեջ է։ Ուստի եւ այն ամեն ինչն իրեն պատկանել է, բնականաբար նաեւ աստվածային նշանակություն մեզ համար պետք է ունենար։ Եվ բացի դրանից նաև մարդկային կարոտի իմաստով, որովհետև չէ որ Սուրբ Աստվածածինը մեր բոլորի մայրն է, եւ նրան պատկանող ցանկացած հանգամանք մեզ ոգևորող եւ մեզ այդ կարոտը ոգեշնչող հանգամանք է, եւ հենց այս էր, որ որպես շարժարիտ հանդեսացավ Սուրբ Աստվածածնի, այսինքն գոտու գտնվելը շարժարիտ հանդիսացավ այս տեսակ մեծաշուկ հանդեսի, այդ եկեղեցու կառուցման։ Մարդկայնորեն ասեմ, որ մեր ծնողների, մեր հարազատների նկատմամբ կարոտը թույլ է տալիս, որ նրան պատկանող առարկաները մենք հարգենք, որովհետև ոչ թե այդ առարկան է կարևոր, այլ այդ առարկայի դերը։ Հիշում եմ մի կնոջ, որ իր որդին, որ հեռացել էր Հայաստանից եւ մայրը ծանր էր տանում այս հանգամանքը, զարմանալիորեն նկատեցի, որ Աստվածաշունչը բացած թողել էր այն էջի վրա, որ որդին էր թողել։ Չէր փոխում այդ դիրքը, ասում էր, իմ որդու կարոտի համար եմ բաց թողել։ Գիրքը բաց եմ թողել այն էջի վրա, որը որդիս է բաց թողել։ Այսինքն տեսեք, ինչ տեսակ կարոտ, ինչ տեսակ վերաբերմունք, որովհետև անգամ այդ հանգամանքն էլ, որ գիրքը որդին է բաց թողել, ինքը չի ուզում այդ էջը փակել, որտեղ կարոտում է։ Այդպես էլ եւ մենք Սուրբ Աստվածածին նկատմամբ կարոտը ունենք Աստծուց բխած մեր սրտերում, եւ ամեն անգամ պատարագին մասնակցելով, Աստծո հետ հաղորդվելով, մենք Սուրբ Աստվածածնի բարեխոսությունն էլ խնդրում ենք մեր անձրի փրկության համար, որովհետև եթե որևէ մեկը կարող է Աստուն աղաչել մեզ համար, ուրեմն Սուրբ Աստվածածինը առավել ևս, որովհետև մեր բոլորի մայրն է, եւ թող Սուրբ Աստվածածնի բարեխոսությամբ Աստված օրհնի Հայաստան աշխարը, մեր սահմանները, մեր զինվորագրված եղբայրներին եւ զավակներին, մեր համայն հայ ժողովրդին, որ Աստված պահի ու պահպանի մեր երկիրը ամեն տեսակ փորձություններից եւ դժվարություններից, և թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը Հայրը, որդին և Սուրբ Հոգին, այժմ և միշտ և հավիտյան սավիտենից։ Ամեն։